Սեպտեմբերի 16-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցների ուղեկցությամբ Հայաստան տեղափոխվեց 2012 թվականից սպանություն կատարելու մեղադրանքով հետախուզման մեջ գտնվող 30-ամյա Մեսրոպ Խառատյանը։ Նա 2012-ի հոկտեմբերի 18-ին մայրաքաղաքի Թբիլիսյան խճուղում ընկերոջ վարած Նիսան ավտոմեքենայով բախվել էր Toyota-ի։ Վթարի վայրային կանչել իրենց մյուս ընկերներին խմբովի հայհոյել բռնություն գործադրել ոտքերով ու ձեռքերով հարվածներ հասցրել Toyota-ի վարորդին և ուղևորին։ Այս ընթացքում Մեսրոպ Խառատյանը իր մոտ եղած սուր կտրող ծակող գործիքով դիտավորությամբ հարվածել էր ուղևորի կսխավանդակին ու սպանել։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի մի քանի հոդվածով՝ սպանության, դիտավորության առողջության ծանր վնաս պատճառելու և խուլիգանության, որը զուգորդվել է զենքի կամ որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ։ Մեսրոպ Խառատյանի նկատմամբ հայտարարվել էր միջպետական հետախուզում։ Դեպքի շուրջ 5 տարի անց ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնել համագործակցելով Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության համանուն ստորաբաժանման ծառայողների հետ մայիսի 15-ին Խառատյանը Մոսկվայում հայտնաբերվեց և ձերբակալվեց։ Քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի սեպտեմբերի 15-ից 19-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 39 դեպքից բացահայտվել է 34-ը։ Արձանագրվել է զենք զինամթերքի արգրավման 3 և թմրամիջոցի հայտնաբերման 5 դեպք։ Բացահայտվել է գողության 24, խարդախության 12, գույքի դիտավորության ոչնչացման 3, խուլիգանության 1, հյուրասման և դրամանենգության 2-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և խուլիգանության 1-ական, գողության և խարդախության 8-ական դեպք։ Անցած 4 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 36 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ զոհվել է, 51-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Սեպտեմբերի 11-ից 17-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողները ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 172 տրանսպորտային միջոց, որոնցից 66-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, 97-ի վարորդները առանց համապատասխան փաստաթղթերի, 9 մեքենաների խլած ուսուցիչները առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված են եղել բարձր ձայնով երթևեկելու համար։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև առջևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ վարվող 22 տրանսպորտային միջոց։ 2 վարորդի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։ Սեպտեմբերի 11-ից 17-ն էլ մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները։ Նրանք պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 60 տրանսպորտային միջոց, որոնցից 53-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև ժամկետնանց ապա պայմանագրով 25, թաղանթապատված հողմապակիով 90, փոխարինված համարանիշերով 4 հետախուզման մեջ գտնվող 1 տրանսպորտային միջոց։ Սեպտեմբերի 11-ին ժամը 18:20-ի սահմաններում Ավանի Աճարյան 36 շենքի դիմաց անհայտ անձը հափշտակել է մի կնոջ ոսկյա շղթան խաչով ու դիմել փախուստի։ Տեսագրությունում պատկերված անձը կասկածվում է տվյալ կողոպուտը կատարելու մեջ։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության նորնորքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Երևանում ոստիկանները կասկածում են, որ տեսագրությունում պատկերված անձը Նոր Արեշ 50 փողոցից գողացել է խասկի տեսակի շուն։ Նրա ինքնության վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Երևանու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Երևանի շուկաներից մեկի տեսախցիկը ֆիքսել է, թե ինչպես է մի տղամարդ տաղավարից գողանում բջջային հեռախոս՝ տուժողին պատճառելով 150 000 դրամի նյութական վնաս։ Տեսագրությունում երևացող անձին ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին, զանգահարել 450202 կամ 102 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեսագրությունում պատկերված անձը տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել է մի ընկերության խանութի մուտքի դուռը, մտել ներս ու գողություն կատարել։ Նրա ինքնության վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Նորնորքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։